Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Շատ բարի լույս։ Նորությունների վերջում այնքան պոզիտիվ լուրեր էր, նոր բնակարան, Հերմոն գյուղը վերջապես լուսավորվեց։ Մենք էլ շատ ուրախ լուսավորված շարունակում ենք այս։ Ասում ենք ձեզ բարի լույս, բարի լույս Գարնանային Երևան եւ Հայաստան։ Այսօր մարտի 19-ը օրը 3 շաբթի է, 1474 թվականին այսօր Վենետիկում ընդունվել է օրենք հայտնագործությունների մասին, ինչը փաստորեն կարելի ասել, որ աշխարհում առաջին օրենքն էր հեղինակային իրավունքի մասին։ 15-րդ դարում, պատկերացնում ես։ Այսօր նաև հաճախորդի միջազգային օրն է։ Այսինքն բոլորիս։ Այո, բոլորիս օրն է։ Առաջին անգամ այն նշվել է 2010 թվականին։ Աշխարհի մի շարք երկրներում ամեն տարի մարտի 19-ին հաճախորդների օրվան նվիրված փոքրիկ նվերներ, զեղչեր, ակցիաներ ու տոնական այլ միջոցառումներ են անցկացվում։ Ստենչոր բան մեր մոտ փչացել է, կարծես թե։ Մեզ մոտ կարծես թե չի կա։ Ոչինչ, ոչինչ, մեզ մոտ էլ մի ամսյակ է այդ առիթով են զեղչերը։ Այո, այո, բայց ես հուսով եմ, որ իրական զեղչեր են։ Այդ դա չեն կարող իմանալ։ Չեն կարող, լա։ Այլ ուրեր, Շարլ Ազնավուրին նվիրված երեկոյան Վաշինգտոնում մեկնարկել է ֆրանկոֆոնիայի փառատոնը։ Ազնավուրի ժառանգությունը շարունակելու է ապրել միլիոնավոր մարդկանց սրտերում, ում ոգևորել է թե նրա արվեստը և թե նրա կյանքը, ասել են փառատոնի կազմակերպիչները։ Ֆրանկոֆոնիայի փառատոնը Միացյալ Նահանգների մայրաքաղաքի մշակութային գլխավոր իրադարձություններից է։ Դրա շրջանակներում Վաշինգտոնի թանգարաններում կազմակերպվում են ցուցահանդեսներ, անցնում են ներկայացումներ եւ հատուկ կինոփառատոններ։ Ես հույս ունեմ, որ Վաշինգտոնի ֆրանկոֆոն հասարակությունը այսօր շատ ուրախ է, իսկ մեկ ոչ այդքան բարի լուր միգուցե Շարլ Ազնավուրի հիշատակի մասին, քանի որ Փարիզում բախումները շարունակվում են այն դեղին անթև բաճկոններով Ազնավուրությունների հետ, և նրանք այրել են Շարլ Ազնավուրի սիրված ռեստորաններից մեկը, պատկերացնում ես։ Լավ է, որ մաեստրոն դա չի տեսնում։ Այո, իսկ մենք այս պահին հնարավորություն ունենք վայելելու ֆրանսահայ շանսոնիե, մեր շատ սիրելի Ազնավուրի կատարումներից մեկը։ Պաստորին Շարլ Ազնավուրը ոչ միայն ֆրանսալեզու շանսոնի արքան, այլ նաև ֆրանսալեզու հիփ-հոփի ակունքներում է։ Այո։ Գուցե, պաստորեն, այսինքն։ Պաստորեն։ Անցնենք առաջ, ասում են, թե Կարլ Լագերֆելդի կատուն շուպետը ոչ մի կերպ չի կարողանում հաշտվել տիրոջ մահվան հետ։ Այդ պատճառով մեծ կարողության փամփլիկ ժառանգորդի ներկայացուցիչները որոշել են նրա անունից նոր հավաքածու թողարկել հիշատակ սիրելի դիզայների։ Այսինքն աշխարհի ամենահարուստ կատուն մի քիչ էլ է գումարում վաստակի, կարծես թե։ Դժվար պահին երկրպագուները եւ օգտատերերը շատ են աջակցել շուպետին, ինչի համար նա առհավետ շնորհակալ կլինի։ Այս ծերը եւ աջակցությունը նրան ուժ են տվել առաջ շարժվելու եւ նոր հավաքածուն թողարկելու համար, ասել են կատվի անունից Twitter-ի Instagram-յան էջում իր օգտակարները։ Համոզված եմ, որ շուպետը այդպես չի մտածում իրականում, բայց ոչինչ, լավ։ Դե ինչ, հանգիստ թողնենք շուպետին եւ հուսանք, որ նա հանգիստ թողնենք փիսիկներին, թող փիսիկների պես։ Ամեն դեպքում նա տիրոջը կորցրել է եւ հաստատ դա իր համար շատ ծանր է, իր մնացյալ ամեն ինչը կարծում նրա համար երկրորդական է։ Իսկ Մոսկվայում մի քաղաքացի դատի է տվել սրճարանին այն բանի համար, որ իր հավի մսով բուրգերում հայտնաբերել է խոզի միս։ Այո։ Լրատվամիջոցները գրում են, որ քաղաքացին չէր զայրանա եւ նման կտրուկ քայլերի չէր դիմի, եթե չլիներ մահմեդական։ 32-ամյա տղամարդը հայտարարել է, որ սրճարանի հանձնակազմը իր անփութության պատճառով ստիպել է իրեն մեղք գործել իր հավատի և կրոնական համոզմունքների առջև։ Նո, ինձ թվում է, որ հոգևոր հայրերը նրան ներել են, քանի որ նա չի իմացել, որ կերել է խոզի միս, բայց երևի թե ինչ որ, բայց դա իրեն չի մխիթարում։ Այո, դույժ պետք է անի։ Սրճարանի ղեկավարությունը ներողություն է խնդրել տղամարդուց եւ խոստացել է համապատասխան քայլեր ձեռնարկել հետագայում նման սխալմունք թույլ չտալու համար։ Իսկ ես գիտեմ լավ տարբերակ որևէ վայրում նման սխալմունքի զոհ չդառնալու համար, պետք չէ պարզապես ուտել միս եւ ամեն ինչ կլինի շատ հեշտ։ Ահա, տեսնու եք, անին ունի իր տարբերակը։ Իսկ եթե այդպիսի սրճարան լիներ ոչ թե Մոսկվայում, այլ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգ կամ եվրոպական երկրներից մեկին, բացի մեծ գումարներից, որ նա կվաստակեր, համոզված եմ, որ այդ սրճարանը մինչև այդ տղամարդու մահը նրան ամեն օր կմատուցեր հավի համբուրգերը։ Սխալ տեղ ես ուտում դու երիտասարդ։ Այո, միգուցե։ Այժմ եկեք պարզենք, թե ովքեր են կարողանում օրենքի ուժով պաշտպանել սպառողի իրենց իրավունքը։ Այսօրվա մոլորակի շուրջ էջը կպատմի հաճախորդների դժգոհության այլ դեպքերի մասին։ Գնացինք։ Mm-hmm.
Որքան հաճախորդ, այնքան միջադեպ, մեկը մյուսի զավեշ տալի, անհավանական ու զարմանալի։ Ու թեև հաճախորդը միշտ ճիշտ է, այնուամենայնիվ ավելի հաճախ դուժողի դերում է։ Ամենատարօրինակ ու անսովոր միջադեպերի շարքից հաջորդիվ։ Սկսենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Կյանքը մեզ սովորեցնում է, որ փոքրիկ բարությունն անգամ վերադառնում է։ Դալաս քաղաքի ռեստորաններից մեկում հաճախորդը, պատվիրելով ճաշացանկի ամենաէժան ուտեստը և ստանալով չնչին հաշիվ, $500 թեյավճար է թողել մատուցողին, իսկ անձեռոցիկի վրա գրառում բացատրությունը։ Դա ընդամենը $17 էր, բայց հարցը գումարը չէ, այլ մարդուն անտարբերության չմատնելը։ Պարզվում է, դեպքից մեկ օր առաջ մատուցող Սիմոնսը տեղական մթերային խանութից գնումներ կատարելիս նկատում է մի ձեր կնոջ, որն ակնհայտորեն ընկճված էր։ Սիմոնսը մոտենում է կնոջը, խոսում նրա հետ, բարձրացնում տրամադրությունն ու վերջում վճարում նրա փոխարեն, իսկ $500 թեյավճար թողած հաճախորդը այդ ձեր կնոջ դուստրն էր։ Գրառման մեջ նա նկարագրել էր մոր ապրումները. «Տարվա ամենատխուր օրը դուք դարձրիք մորս օրը հրաշալի, դուք վճարել եք նրա փոխարեն», ասել, որ նա գեղեցիկ է։ «Հորս մահից հետո ես նրան այսպես ժպտալիս չէի տեսել», նշված էր գրառման մեջ։ Գաղտնիք չէ, որ ԱՄՆ-ն անգերազանցելի է նաև տարօրինակ հայցերով ու միջադեպերով։ Ամենազարմանալիներից մեկը $1.5 միլիոն տուգանքն է անձեռոցիկի համար։ Իսկ իրականում Մակդոնալդսի հաճախորդը դատի էր տվել արագ սննդի ռեստորանին և պահանջել $1.5 միլիոն, այն բանի համար, որ պատվերի հետ իրեն տվել էին ընդամենը մեկ անձեռոցիկ։ Սակայն դատական հայցի հիմք էր հանդիսացել մենեջերի հետ վիճաբանությունը։ Աֆրոամերիկացի Լուկաս անձեռոցիկի փոխարեն ստացել էր ռասիստական վիրավորանքներ։ Դեպքից հետո աֆրոամերիկացին հոգեբանական ընկճվածության պատճառով ի վիճակի չէր եղել անգամ աշխատանքի ներկայանալ, ինչի դիմաց Մակդոնալդսից պահանջել էր $1.5 միլիոն փոխհատուցում։ Ամերիկյան Օկլահոմայի բնակիչ Վիշել Թհական ամուսնալուծությունից հետո հայտնվել էր ծանր ճախտի մեջ։ Երբ մի կերպ վերագտել էր իրեն, որոշել էր արմատապես փոխել կյանքը, իսկ առաջին քայլը պլաստիկ վիրաբույժին դիմելն էր քթի ձևափոխության համար։ Ինչ իմանալ, որ արդյունքում նոր ճախտի պատճառ էր ունենալու։ Անմիջապես վիրահատությունից հետո երիտասարդը զգացել էր, որ ծանրացել է շնչառությունը, ապա ևս 8 անգամ դիմել էր նույն բժշկին թերությունները շտկելու համար։ Միայն թե վերջին անգամ վիրահատական սեղանից արթնացել էր առանց քթի։ Իր հարցին ի պատասխան բժիշկն ասել էր, որ նրա մոտ սկսվել էր թարախային պրոցես և ինքը ստիպված ինքնուրույն որոշում էր կայացրել, հեռացնելով Վիշելի քիթը։ Երիտասարդն իր տխրահռչակ պատմությամբ հայտնվեց լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, ամենուր խոստովանելով, որ իր կյանքն ամբողջովին խորտակված է դեմքի մի հատվածը կորցնելուց հետո։ Իսպանիայի Սարագոսա քաղաքի միջադեպը ամենաաղմկահարույցներից մեկն է։ Իսպանացի ատամնաբույժը տարեց կնոջը գեղեցիկ ժպիտ պարգևելու համար աշխատել էր մի քանի ամիս, սակայն երբ ներկայացրել էր հաշիվը, կինը հրաժարվել էր վճարել, համարելով, որ իմպլանտները շատ թանկ են նստել իր վրա։ Զայրացած ատամնաբույժը զայրույթի պորտկման պահին ուժով հանել էր իր դրած բոլոր ատամները, արդյունքում հաճախորդը մնացել էր ընդհանրապես առանց ատամների, իսկ 39-ամյա անհավասարակշիռ ատամնաբույժը ձերբակալվել էր, հաճախորդին դիտավորյալ վնասվածքներ հասցնելու մեղադրանքով։ Հաստատ, որ ընկերությունը կրկին հասցրել դատարանի դուռը։ Մոսկվայում Մակդոնալդս ռեստորանների ցանցերից մեկի հաճախորդը սննդի կետին դատի է տվել և պահանջել $1 միլիոն փոխհատուցում հաստատակին ընկնելու համար։ Մոսկվայի Տվերի դատարանին հայց ներկայացրած տուժողը Մարտիրոսյան ազգանունով մի բնակչուհի է, ով պահանջել էր իրեն փոխհատուցել $1 միլիոն այն բանի համար, որ ընկել էր Մակդոնալդսի հաստատակին։ Նա հայտարարել էր, որ ստացել է ոչ միայն մարմնական վնասվածքներ, այլ ընկնելուց հետո կրել է նաև բարոյական վնասներ։ Ահա այսպիսի լսված ու չլսված արտասովոր միջադեպեր։ Ակամա հիշեցի այն դեպքը, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքներից մեկում մի կին իր գերմանամուկին սկզբից լվացքի մեքենայի մեջ լվացրել էր, լողացրել, հետո ֆենով չորացրել էր։
Գերմանամոկի վերջին լոգանքներ եւ չորացումներ դա իքյանքում դատի էր տվել, հետո մեծ գումարներ էր վաստակել թե լվացք մեքենա արտադրողներից, թե ֆեն արտադրողներից, իսկ հիմա բոլոր լվացքի մեքենաների եւ ֆենների այդ գրքույկի մեջ գրված է, որ լվացքի մեքենայի մեջ չի կարելի լողացնել գերմանամուկներին, ֆիզիկներին, փոքրիկ երեխաներին եւ այլն, իսկ ֆեներով չի կարելի չորացնել ֆիզիկական անձանց, ում հասակը 15 սանտիմետրից փոքր է, պատկերացնում ես։ Շատ լավ կլիներ, որ նաև մարդուն կենթանի տալուց առաջ, նման պատասխանատվություն իր առջև դնելուց առաջ լավ մտածեն եւ հոգեբանական ինչ-որ հետազոտություններ անցկացնեն, որովհետեւ ես դատի գտայի այդ կնոջ, ոչ թե ընկերությանը, որը արտադրում է լվացքի մեքենա կամ մազերը չորացնելու, հարդարելու։ Այդ կնոջ անունազգանը գիտեմ ես, կարող եմ։ Այսուհետ ես այդ դրանով կզբաղվեմ։ Իսկ հիմա անցնենք առաջ, սիրելի հերոստատի, թող լավ լուր եմ ուզում կարդալ։ Շուտով խանութներից կարելի է գնել հայկական արտադրության ջինսներ, որոնք Made in Armenia պիտակներով համարձակորեն գալիս են փոխարինելու չինական, թուրքական արտադրանքին եւ մյուս բոլոր արտադրանքներին։ Հիշում եմ, որ նաեւ իտալական եւ ամերիկյան։ Այո։ Հայկական ջինսերը կարվում են Գյումրիում։ Զաքարյան ընտանիքը $2,000,000 ներդրում է կատարել, որոնց դրանց արտադրությունը սկսելու համար։ Հայ արտադրողներին իրենց փորձը փոխանցելու համար Հայաստանը ժամանել իտալացի մասնագետներ։ Եվ դրանով իսկ մենք վստահություն ունենք, որ իտալական որակն էլ պիտի իսկապես գեղեցիկ ջինսեր կլինեն եւ մենք հպարտությամբ նրանք կգրենք, ոչ թե կգնենք ինչ-որ հարմարավետությամբ, այո։ Ես հիշում եմ, երբ որ ես ուսանող էի 90-ականներին, Վանաձորում էին կարում ջինսեր եւ էլի որակով էին, վատ չէին, այո։ Լավ։ 11-ամյա Եթովպիացի մի տղա ցույց է տվել հելունով արված իր աշխատանքները եւ պատմել, որ դա իր սիրելի հոբին է, որն օգնում է հանգստանալ, ահա մենք տեսնում ենք միասին։ Ջոն Լարսոնը այդ արհեստը սովորել է դիտելով YouTube-յան ուսուցողական տեսահոլովակը, երբ դեռ 5 տարեկան էր, այսինքն ամեն ինչ սկսել է տարիներ առաջ, 6 տարի առաջ։ Տարիների ընթացքում նա զարգացրել է իր հմտությունները եւ արդեն կարողանում է տարբեր նախշեր պատկերել գործվածքի վրա։ Ես սուղակի միջ զարմացել եմ այդպիսի մարդկանց, օրինակ ինձ միշտ դա կներվայնացներ, ոչ թե։ Կան երկու տարբեր մարդիկ, մարդիկ, որոնց ուշադրությունը ուղղված է process-ին եւ մարդիկ, որոնց ուշադրությունը ուղղված է արդյունքին։ Շատ հայտնի տղամարդիկ են, որոնք որ միլիոնատեր են, հաջողակ են, գործում են, օրինակ Ուեյն Ռունին, ֆուտբոլիստ շատ հայտնի, որը որ կարծես շատ բրուտալ տեսք ունի, բայց արի ու տես, որ երեկո են գնում է տուն եւ վերցնում է։ Այո, նա process-ի մարդ է փաստորեն։ Instagram-ում մեր սիրելի երիտասարդին Եթովպիացի հետևում է 133,000 մարդ։ YouTube-յան նրա edge-ում տեսահոսթինգում 26,000 բաժանորդ կա։ Այնպես որ տղան բավական հայտնի է։ Հիմա գործում է հիմնականում ձեռնոցներ, ծածկոցներ, սեղանի սփռոցներ ու մեծ թվով պատվերներ ունի, երբեմն անգամ հրաժարվում է որոշներից, որովհետև պարզապես չի հասնի։ Չի հասնի եւ ժամանակ չունի կամ գինը էժան է։ Այո, կամ էլ նման մի բան։ Աշխարհում տեղի ունեցող դրական եւ մոտիվացնող այլ իրադարձությունների մասին այսօր խոսելու են մեր գործընկերները հաջորդ տեսանյութում։ Գնացինք։ Քանի դեռ չեք հասցրել համացանցում փնտրել ու գտնել հերթական ավտովթարի մասին լուրը, մենք ձեզ կպատմենք նախորդ շաբաթվա ամենադրական բարի եւ ոգեվորող թվերի ու հերոսների մասին։ Շաբաթը մեկնարկում ենք երիտասարդ ընտանիքին մատչելի բնակարան նախագծով։ Կառավարությունն է ընդունել կենտրոնական բանկի ծրագիրը, որի շնորհիվ ամեն նոր երեխայի ծննդյան դեպքում երիտասարդ ընտանիքի հիփոթեքի բեռը կնվազի 0.5%-ով։ Այսպիսով երիտասարդ ընտանիքները կկարողանան 7.5% կանխավճարով ձեռք բերել բնակարան, նախքին 9.5%-ի փոխարեն։ Կառավարությունից ավելի շաբաթվա ընթացքում թեժեր Երևանի կենտրոնը։ Քաղաքապետարանի ծրագրով սկսեցին ապամոնտաժել օպերային հարող սրճարանները, որոնց մեծ մասի ապօրինի լինելու վերաբերյալ դատական գործեր էլ կան։ Թեպետ գործընթացից դժգոհում են սրճարանների աշխատողները, բայց սա առաջին քայլն է, որպեսզի Facebook-ում նոստալգիկ հիշողություններ առաջացնող օպերայի 70-ականների լուսանկարները լինեն նաև ապագայի Երևանինը։ Օպերայից ֆուտբոլի դաշտ եւ մեր հենոն ճանաչվում է անգլիական Արսենալի ամսվա լավագույն ֆուտբոլիստը։ Հեղինակավոր ակումբի պաշտոնական կայքի քվյարկությամբ Մխիթարյանը հավաքեց ձայների շուրջ 40%-ը։ Նրա գոլերի ու ոչ պակաս դիտարժան գոլային փոխանցումների մասին անցնող շաբաթ գրեցին հայտնի եւ անհայտ տասնյակ լրատվամիջոցներ։ What you really do when you have to fight the agony that's back with you?
շաբաթվա պրեմիերան եւ Եվրատեսիլ 2019-ի հայաստանյան պատվիրակ X-Factor-ի ֆինալի Սրբուհի Սարգսյանն է ներկայացրել մրցույթային երգի տեսահոլովակը։ Walking Out երգը Սրբուհին կկատարի մրցույթի երկրորդ կիսաեզրափակչում՝ մայիսի 16-ին։ YouTube-յան դիտումների թվով մեր Սրբուհը առաջատարներից մեկն է։ Շոու-բիզնեսից առողջապահություն ու այս անգամ խոսելու ենք Ռուսաստանի Դաշնության գլխավոր մանկաբարձ գինեկոլոգի մասին, որ գուցե չգիտեիք, հայազգի Լեյլա Ադամյանն է։ Մարտի 13-ին բժշկին հաջողվել է բացառիկ մի վիրահատություն անել 36-ամյա կնոջը վերադարձնելով մայրանալու երջանկությունը։ 2010 թվականին ճապոնացի գիտնականների առաջարկած այս մեթոդով վիրահատություն անել նախկինում հաջողվել էր միայն Իսպանիայում, Չինաստանում և Ճապոնիայում։ Հայազգի ակադեմիկոս Ադամյանի շնորհիվ Ռուսաստանն այսպիսով դարձավ 4-րդ երկիրը, որտեղ կնոջ վերարտադրողական ֆունկցիան վերականգնել են բացառիկ վիրահատության միջոցով։ Եվ վերջում կրկին հայուհու շաբաթվա հոլովակի մասին, թե ինչպես Հնդկական օվկիանոսի Ռեյունյոն կղզում հայուհի Ժակլինը հավաքեց իր բրազիլացի, մարոկացի ու ֆրանսիացի ընկերներին, որպեսզի միասին կատարեն հայկական բինգյոլը։ Ֆրանսաբնակ 22-ամյա Ժակլինի տեղադրած տեսանյութը նախորդ շաբաթ համացանցում իրական հիթ էր։ Ժակլինը որոշել էր ընկերներին ոչ միայն հայերեն խոսել, այլև երգել սովորեցնել։ Ահա եւ արդյունքը։ Եվս մեկ բալելուր կապված բոլոր Մխիթարյանների հետ Նորվեգիայում, ուրեմն թագավորական ընտանիքը ինչ որ պրեմիա էր, պարգևավճար էր հանձնում հայուհի Քրիստինա Մխիթարյանին, որը որ օպերային երգչուհի է, եւ չեն կարողացել կարդալ նրա ազգանունը։ Մխիթարյան Միքիել կարդացել են, հետո Քրիստինան որ դուրս էր եկել եւ ստացել էր Նորվեգիայի թագու ձեռքերից այդ պարգևը, ասեց որ շնորհակալություն Հենրիկ Մխիթարյանին, որ որոշ եվրոպական երկրներում իր ազգանունը կարող են ճիշտ կարդալ։ Հաստորեն։ Մեզ մոտ այս պահին այո գովազդ։ Այո, գնացին գովազդ։ Վերադարձան գովազդից։ Եվ անցնում ենք առաջ։ Ուղիղ 100 տարի առաջ այսօր ԱՄՆ-ում ընդունվեց ժամանակի ստանդարտացման ակտը։ Վերջապես։ Մինչ այդ երկրի ամեն մի քաղաքում օգտագործվում էր ստեփական, տեղական, արևային ժամանակը։ Մեկ ընդհանուր ժամանակ ունենալու անհրաժեշտությունը սկսել է առավել սուրց զգացվել երկաթգծային ցանցի զարգացումից հետո։ Սկզբում ամեն մի քաղաք դրա ժամանակացույցը տեղական ժամանակով էր կազմում, հետո հարմարեցնում արևան քաղաքից ժամանող ուղևորներին համար։ Ողջ երկրի տարածքում մեկ ընդհանուր ժամանակ ունենալու մասին որոշումն առաջինն ընդունել է Մեծ Բրիտանիան, իսկ ժամային գոտիներ ստեղծելու առաջարկությունն առաջին անգամ հնչեցրել է կանադացի ինժեներ Սենդֆորդ Ֆլեմինգը 1880 թվականներ դա։ Այո, նա հետախույզ էր, երկաթգծի աշխատող էր, հետագա միլիարդատեր, և նա առաջինը կարծես թե հասկացավ, որ եթե չեղավ մեկ ժամանակ և տարբեր գոտիներ, ուրեմն խնդիրներ կլինի հենց այդ երկաթգծի գնացքների աշխատանքում։ Այո, մեզ մոտ օրերը կարծես թե երկար են, գնացքները հանգիստ կարող են գնալ գալուս։ Ասեմ, որ 2020 թվականին Եվրոպան կարծես թե կհրաժարվի ձմեռային ժամից և կլինի միայն ամառային ժամ, և մենք բոլորս ֆուտբոլասերներս մեկ ժամ շուտ կտեսնենք ֆուտբոլը։ Հրաշալի է։ Մենք արդեն հրաժարվել ենք։ Միջալուց դու գիտես, այո, որ մենք հրաժարվել ենք, և մենք այն բարի երկրների ցանկում ենք, ամենաշատովը տարապում այդ ժամացույցային երեխաները կովիդները, որտեղ իրանք չգիտեն, որ իրանք մեկ ժամ ուշ է պետք կթել, թե շուտ։ Իրանք միշտ պետք է կթել նույն ժամին, իսկ ձմռան և ամռանը տարբերություն է տալու, և նրանք տարապում են շատ։ Արդեն կովիդները հանգիստ կապ են։ 2020 թվականից Եվրոպայում, մեր մոտ շուտվանից հանգիստ։ Եվրոպայում արդեն 1 տարի հետո կովիդները հանգիստ կապրեն։ Դե ինչ, առաջարկում եմ հասկանալ, թե ինչպիսի եղանակ է այսօր, կարողանան կովիդները հանգիստ խաղաղարացել դրսում, թե մի քիչ անձրևի տակ կմնան։ Այդ հարցում մեզ կօգնի Սոնան, բարելույս Սոնա։ Բարելույս։ Սոնա ջան, բարելույս, մարդկանցից անցել են կովիդներին, և այսպիսով կովիդները հանգիստ կարող են այսօր արածել։
Ոչ այդքան հանգիստ։ Ոչ Աշոցքում, լավ, ոչ Աշոցքում։ Որովհետև հանրապետության ողջ տարածքում տեղումներ սպասվում են այսօր, ջերմաստիճանն էլ մի փոքր կնվազի։ Կովիկների համար անձրևանոցներ են պետք։ Կովիկները մնում են գոմիկներում։ Այո։ Լսենք այսօր։ Շատ լավ։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ։ Հանրապետության ողջ տարածքում սպասվում է անպամացություն շրջանների մեծ մասում, դադարներով նաև կլինեն կարճատև տեղումներ։ Օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կնվազի 1-2 աստիճանով։ Արցախում սպասվում են տեղումներ Ստեփանակերտում, ցերեկը կգրանցվի 6 աստիճան տաքություն, գիշերը 2 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում սպասվում են տեղումներ լեռնային և նախալեռնային գոտում ձյան տեսքով։ Մեղրիում ցերեկը կլինի +10 գիշեր +4, Կապանում ցերեկը +7 գիշերը -1, Գորիսում ցերեկը +1 գիշերը մինչև 2 աստիճան ցուրտ։ Վայոց Ձորի մարզում սպասվում են տեղումներ լեռնային գոտում ձյան տեսքով, Ջերմուկում ցերեկը կգրանցվի +1 գիշերը -7, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 7 աստիճան տաքություն, գիշերը 1 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում սպասվում է ձյուն, Մարտունիում ցերեկը կլինի 0 գիշերը -8, Գավառում ցերեկը 0 գիշերը -10, Սևանում ցերեկը 0 գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում սպասվում են տեղումներ Հրազդան քաղաքում ցերեկը կլինի +1 գիշերը -8, Աբովյանում ցերեկը +5 գիշերը մինչև 2 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում առանձին հատվածներում սպասվում են կարճատև տեղումներ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը կլինի +9 գիշերը 0, Արտաշատ քաղաքում ցերեկը սպասվում է 8 աստիճան տաքություն, գիշերը 1 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է +8 գիշերը -2, Վաղարշապատում ցերեկը +8 գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում սպասվում են կարճատև տեղումներ, Աշտարակ քաղաքում ցերեկը կլինի +5 գիշերը -1, Ապարանում ցերեկը սպասվում է 0 գիշերը մինչև 9 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում սպասվում է կարճատև տեղումներ, Իջևանում ցերեկը կլինի +8 գիշերը +1, Դիլիջանում ցերեկը սպասվում է 5 աստիճան տաքություն, գիշերը 3 աստիճան ցուրտ։ Լոռու մարզում սպասվում է կարճատև տեղումներ, Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի +6 գիշերը -6, Տաշիրում ցերեկը սպասվում է 4 աստիճան տաքություն, գիշերը 9 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում սպասվում է կարճատև տեղումներ, Գյումրիում ցերեկը կգրանցվի +3 գիշերը -7, Աշոցքում ցերեկը +2 գիշերը մինչև 11 աստիճան ցուրտ։ Այժմ առադառնանք մայրաքաղաքին։ Երևանում սպասվում են կարճատև տեղումներ, Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 4 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկիսյուն, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 90%, օդի ջերմաստիճանը կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է +8 գիշերը -2, Ավանում ցերեկը +6 գիշերը մինչև 1 աստիճան ցուրտ։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը։ Անի Գոր, շնորհակալություն, շնորհակալություն, ինձ թվում է Աշոցքի բնակիչները դեռ երկար մինուսով կապրեն, բայց շուտով, բայց Գարունը գալիս է, հույս կա։ Այո, Գարունը, այո, հուսանք որ կգա։ Քեզ հաճելի աշխատանքային օրեր կմաղթի։ Ձեզ նույնպես հաջողություն։ Շնորհակալություն։ Իսկ մենք անցնենք առաջ, Հայաստանը իդեմս Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանի ճանաչվել է Horizon 2020 Twinning ծրագրի հաղթողը։ Շնորհավորում ենք իհարկե։ Մեզ բոլորիս Horizon 2020-ը Եվրոպական միության ամենախոշոր հետազոտական և ինովացիոն գերազանցության ծրագիրն է, որը մրցութային սկզբունքով ֆինանսավորում է լավագույն ներուժով երկրներին։ Պստորեն մենք լավագույն ներուժով ենք, այսինքն մեր ապագան, այո, կարող է լինել շատ լավը։ Ծրագիրը շահելու հավանականությունը յուրաքանչյուր տարի կազմում է 10-ից 14% ընդամենը, իսկ 7 տարիների համար նախատեսված ընդհանուր բյուջեն 80 միլիարդ եվրո է կազմում։ Ես համոզված եմ, որ ոչ բոլոր գումարն է գալու Հայաստան, բայց եթե անգամ 80 միլիարդի 10-ից 14% գա Հայաստան, լավ կլինի, այո։ Նախագիծը հիմք կհանդիսանա Հայաստանում հետազոտական թիմերի փոխանակային ծրագրերի, համաշխարհային առաջատար փորձագետների հանդիպումների, կոնֆերանսների իրականացման, ինչպես նաև գիտական հետազոտությունների հասանելիության մեծացման համար։ Դա միայն բժշկական ոլորտի մասին է խոսքը։ Կարծում եմ դեռ այո, եւ հետո երևի թե հնարավոր կլինի ինչ-որ ավելի լայն, ավելի հետաքրքիր տարածում ունենալ։ Իսկ այժմ կրթական ոլորտի մեկ այլ իրադարձության համապետական թելադրության մասին կպատմեն մեր գործընկերները։ Գնացինք։
Մարտի 30, շաբաթ, թելադրություն, նոր տողից մի մատ խորքից։ Սկսեցինք։ Ահա այսպես արդեն երկրորդ անգամ նույն նախաձեռնողները, բայց ավելի մեծ աշխարհագրությամբ մեզ կոչ են անում։ Ստուգենք ինքներս մեզ ու մեր գիտելիքը հայոց լեզվից։ Անցյալ տարի առաջին փորձներ շատ կարճ ժամանակում կազմակերպեցինք։ 4 նախաձեռնող եւ մի քանի տասնյակ աջակցող նախաձեռնության առաջին փորձը հաջողվեց։ Ավելի քան 300 մասնակից, որոնց արդյունքները թեպետ լավ չէին, բայց մասնակիցները խանդավառված էին։ Ամենակրտսերը 12, ամենատարեցը 73 տարեկան, իրենց սпасող ամենակրտսերին եւ ամենատարեցին մրցանակներով։ Մրցանակները այս տարի էլ կլինեն, իսկ մինչ այդ նախ պետք է գրանցվել։ Գրանցումները սկսվում են մարտի 20-ից։ Համակարգիչ, ինտերնետ եւ մի քանի պարզ գործողություն։ Գրանցման համար անհրաժեշտ է անցնել մեր կայքով thelaadrutyun.am, այնտեղ կգտնեք գրանցվել բաժինը։ Գրանցվելու դուք ընտրում եք հարթակը, ընտրում եք բնակավայրը, ենթադրենք Երևանում։ Տեսնում եք, թե ինչ հարթակներ կան Երևանում, որն է ձեզ ավելի հարմար, որն է ձեզ ավելի մոտ, որտեղի թելադրողն է ձեզ ավելի ոգեշնչում։ Գրանցումը միայն օնլայն տարբերակով է, իսկ եթե օնլայն աշխարհը ձերը չէ, բայց ուզում եք մասնակցել, հետևեք նախորդ տարվա մասնակիցների օրինակին, դիմեք թորնիկների օգնությանը։ Լինում էր, որ մի հասցեին, ուղարկվում էր մի քանի պատասխան, որովհետև թորնիկը գրանցել է, այսինքն տատիկին, պապիկին կամ պապիկի եղբորը։ Իդեպ հարթակների կանգառները նախորդ տարի ընդամենը 4-ն էին։ Այս տարի աշխարհագրությունն ընդլայնվել է Հայաստանում ու նաև Հայաստանից դուրս։ Այս տարի մեզ մոտ 4 քաղաքներ են մասնակցել՝ Երևան, Դիլիջան, Գյումրի եւ Մոսկվա։ Այս տարի մի քիչ ավելի կարծում եմ աշխարհագրությունը կընդլայնի, արդեն ընդլայնվել է։ Մենք ունենք հիմա օրինակ Փարիզում հաստատված հարթակ, Ռուսաստանում քաղաքներ են ավելացել, բացի Մոսկվան։ Այսօր Արցախը հաստատեց Արցախի կրթության և սպորտի նախարարությունը հաստատեց, որ իրենք կաջակցեն նախաձեռնությանը եւ կմասնակցեն։ Թելադրվող տեքստն էլ հատուկ այս օրվա համար է գրվել։ Գրողը ժամանակակից գրող է, անունը դեռ գաղտնի է պահվում։ Շատ-շատ կարևոր էր մեզ համար, որ տեքստը գրվի հատուկ թելադրության համար։ Անցյալ տարի տեքստը բավականին բարդ էր, Չարենցի երկիրներից հատված էր, որ մենք փորձել էինք որոշ չափով բարձրացնել։ Այս տարի տեքստը անհամեմատ ավելի բարձ տեքստ կլինի, հեշտ տեքստ կլինի, 250 բառ։ Տեքստը գրել է հեքիաթագիր և տեքստը պատմվածքի և հեքիաթի ժանրերի արանքում տատանվող մի բան է։ Եվ ինքը կապված է նաև Թումանյանի 150-ամյակի և Թումանյանի հետ։ Հայերենի ուղագրության կանոններն այո ամենահեշտը չեն, և թե որքան լավ ենք հիշում և ճիշտ կիրառում, կարող ենք պարզել ինքներս մեզ համար։ Արդյունքները ստուգվելու են, բայց չեն գնահատվելու, սխալների քանակից ելնելով մենք ինքներս մեզ կգնահատենք։ Հայերենը ունի 2 ճյուղեր՝ արևելահայերեն և արևմտահայերեն, և ըստ կանոնադրության Հայաստանի պետական լեզուն հայերենն է, նշված չէ արևելահայերենը, և որպեսզի մարդիկ ունենան այդ հնարավորությունը, կա նաև տեքստ արևմտահայերենով։ Նաև հիշեցնենք, նախաձեռնությունն արդեն ունի կրթության, գիտության, սպորտի և երիտասարդության նախարարության աջակցությունը։ Ծափահարությունների է արժանացել նաև լեզվի կոմիտեի կողմից։ Նախարարն անձամբ այդ օրը կլինի թելադրողներից մեկը։ Իր ցանկությամբ որևէ գյուղում է թելադրելու, գյուղական դպրոցում, գյուղական համայնքում, ոչ թե քաղաքային միջավայրում, քաղաքի դպրոցներից մեկում։ Պարոն Գյուրջինյանը նույնպես թելադրելու է, դեռ քննարկման փուլում է, թե որ հարթակում է լինելու։ Դե ինչ, եթե ձեզ էլ հետաքրքրեց այս նախաձեռնությունը, եթե դուք ձեր մայրենի լեզուն համարում եք հայերենը, եթե կարոտել եք վաղ անցյալին, ուրեմն պատրաստվեք մարտի 30 շաբաթ թելադրություն։ Իննամ Կրճյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։Ժպիտ եւ բարի հիշողություններ արտնասեցին իմ մոտ այս տեսանյութը, այո, արտնացրեց, քանի որ անցյալ տարի ես էլ եմ մասնակցում որպես թելադրող, ամբողջ կյանքում թելադրությունը ահավորված եմ գրել։ Բայց լավ թելադրել ես, փաստորեն։ Այո, որտեվ ես բրիգադիր եմ, էլի, հասկանում ես։ Հասկացա։ Այո, հեշտ է այդպես։
Հեշտ է։ Շատ լավ։ Այս տարի ելես թելադրում թե դեռ ոչ։ Դեռ չեն։ Անցյալ տարի այսօր էր։ Այսօր ես եւ ես Դիլիջանում մասնակցում եմ այս տարի մարտի 30-ին դեռ չեն դիմեց։ Երևի իմացան որ վատ եմ գրել թելադրություն փոքր ժամանակ այդ իսկ պատճառով։ Որոշեցի։ Ես իրաց այն ժամանակի ասեցի որ ինձ հաստատ ավելի լավ խելացի մարտիկ կան, որոնք որ ավելի արժան էին դա անել։ Դե ինչ, բոլորին հաջողություն ենք մաղթում մարտի 30-ին այդ կարևոր միջոցառման շրջանակներում։ Թելադրություններ։ Իսկ մենք անցնում ենք առաջ, իսպանական էլ պերիոդիկո պարբերականը կանխատեսումներ է արել Եվրատեսիլ 2019-ի մասին։ Ըստ դրա միջազգային երաժշտական մրցույթում կարող է հաղթել Նիդերլանդների ներկայացուցիչ Duncan Lawrence Arcade երգով։ Եվրատեսիլում հաղթանակի հավակնորդ է նաև շվեդ երգիչ Jon Ludvig-ը Too Late for Love երգով։ Նշվում է, որ վերջին 5 տարում Շվեդիան այդ մրցույթում միշտ եղել է առաջատարերի, այսպես տասնյակում։ Սա Նիդերլանդացի երգչի երգն է, Arcade, բայց ես համոզված եմ, որ սրբուկն է հաղթելու, ինձ թվում է։ Մենք բոլորը սայո համոզված ենք եւ այլ պերիոդիկա, մեր պերիոդիկա չկա դեզ մանը։ Սրբուկ առաջ։ Ոչ մի ավելորդություն, այո։ Այո։ Եվ վերջապես իրականում, եթե սրբուկ անգամ առաջին տողում չլինի, կարելի մնացած տողերը փակել ու սրբուկը արդյունքում կստացվի, որ սրբուկն է հաղթել։ Իսկ ռուս երգիչ Սերգեյ Լազարևը Scream ստեղծագործությամբ երրորդ հորիզոնականում է դեռ։ Հիշեցնենք, որ Եվրատեսիլ երգի 64-րդ մրցույթը տեղի կունենա 2019 թվականի մայիսի 14-ից 18 ընկած ժամանակահատվածում Թելավիվում և Հայաստանը կներկայացնի մեր շատ սիրված սրբուկը, որը որ Walking Out երգով ելույթ կունենա, երգի հեղինակն է Գարիկ Պապոյանը և իմացանք արդեն, որ սրբուկը մասնակցելու է երկրորդ օրը։ Ահա, ամսի 16-ին։ 16-ին։ 14-ին։ Համոզված ենք, որ կանցնի եզրափակիչ եւ կջախջախի բոլորին՝ Նիդերլանդացի, Շվեյցարացի, Լազարև, Շմազարև եւ այլն։ Եվ Եվրատեսիլը վերջապես կգա Հայաստան։ Այո, վերջապես կգա Հայաստան, կվերանորոգեն համալիրի հարևանությամբ բոլոր այդ գեղեցիկ բոլորը։ Ամեն ինչի հնարավոր է եւ հնարավոր չի։ Իսկ դեռ այս օրերին սրբուկը դեռ շարունակում է գրողել YouTube-ը։ Տրակեցնում է YouTube-ը իրականում եւ պարապում եւ պարապում է։ Նրան հաջողություն ենք մաղթում ու տեղափոխվում ենք դեպի աշխարհ։ Համաշխարհային շոու բիզնեսում ամենահեղինակավոր մրցանակը կոչվում են EGOT։ Այդ համախումբը EGOT։ Այո, այո։ Հապավում են դրան։ Հապավումը խոսում է տիրոջ անհավանական տաղանդի մասին, քանի որ նշանակում է միանգամից 4 կարևոր պարգևների՝ Emmy, Grammy, Oscar, Tony մրցանակների արկայություն։ Այսինքն հերոստատեսություն, թատրոն, կինո չէ, հերոստատություն, Օսկարը դա կինեմատոգրաֆիան է, Գրեմի երաժշտությունը եւ Թոնին թատրոնը։ Այո, այո։ Հրաշալի է, մեր հաջորդ տեսանյութն էլ կոգնի ծանոթանալ այն տաղանդների հետ, ում հաջողվել է ընդգրկվել բաց հարիքների ցանկում։ Այսինքն այն մարդկանց մասին է, որոնք որ ունեն այս մրցանակը։ Այո։ Գնացինք։ Գնացինք։ Ցանկալի մրցանակներ, որոնց մասին շատերը երազում են մի ամբողջ կյանք, հաճախ այդպես էլ չեն ստանում եւ հենց արձանիկներն են դառնում նրանց կյանքի գլխավոր իմաստն ու նպատակը։ Բայց որտեղ է վերջակետը հաջողության մարաթոնի եւ կամ միթե տաղանդի գնահատական արձանիկներն են որոշում կամ գավաթները։ Ինչևէ, արվեստի աշխարհում ամենահայտնի մրցանակներն այսօր մի քանիսն են, որոնք շատ դերասանների ու երաժիշտների երազանքն են։ Emmy, Օսկարին համարժեք հեռուստատեսային մրցանակը։ Grammy երաժշտական մրցանակաբաշխությունը, Oscar կինոարվեստի Ամերիկյան Ակադեմիայի ամենամյա ազգային մրցանակը եւ Tony թատերական ոլորտի մրցանակը, որը նաեւ ստանում են լրագրողները։ Իսկ հիմա պատկերացնենք, թե ինչ կարող է լինել Oscar նվաճած մարդու հաջորդ երազանքը։ Գուցե նորից Oscar, ոչ, հաջորդը EGOT-ն է, շատերն այն անվանում են իսկական արտիստի տիտղոս, իսկ հապավումը շատ պարզ է՝ EGOT, Emmy, Grammy, Oscar, Tony։ Առաջին անգամ այս պատվին արժանացել է երաժիշտ Ռիչարդ Ռոջերսը, ով հայտնի էր մյուզիկլներից։ Ուինսթոն Չերչիլից Emmy-ի մրցանակ ստացած երաժիշտ ծերուկը 1946 թվականին նվաճեց նաև իր երկրորդ արձանիկը՝ Օսկարն ու արժանացավ EGOT-ի։ 1946 թվականից մինչ օրս մեր 7 միլիարդ բնակչության մոլորակում ընդամենը 15 հոգու է հաջողվել արժանանալ EGOT-ի կոչմանը։ EGOT-ի մրցանակակիր երջանիկների ցանկում կան նաև կանայք։ Helen Hayes, 1930-ականների հայտնի դերասանուհի Helen Hayes-ը երկրորդն էր, ով իր լավագույն կնոջ դերակատար Օսկարով և Grammy-ի արձանիկով նվաճեց EGOT-ը։
Moreno, Ego Team մրցանակակիրների 15 հոգանոց բանակում միակ լատինոամերիկուհին Rita Moreno-ն է, որն իր առաջին Օսկարը ստացել է 1962 թվականին, իսկ մյուս մրցանակը, որ նրան դարձրեց Ego Team երրորդ տաղանդավոր զինվորը, Emmy-ն էր 1975 թվականին. Audrey Hepburn, կանացիության և բոլոր ժամանակների գեղեցիկի էտալոն Audrey Hepburn 1994 թվականին արժանացավ Էգոթի, երբ Օսկարից հետո ստացավ Թոնի մրցանակը, որին հաջորդեց նաև Grammy-ին։ Իդեպ, Audrey Hepburn-ը միակն էր 15 հոգանոց տիտղոսակիրների մեջ, որ ուներ 3 մրցանակ։ You know, I have a problem. Վուպի Գոլդբերգ, Էգո Թակում միակ թխամաշկը Վուպին, շատերիս մանկությունը հենց այս կնոջ շնորհիվ է դարձել ավելի հումորային։ Վուպին իմաստուն ու հումորի հոյակապ զգացումով մի արտիստ է, ում գրաված Grammy-ին եւ Թոնին Վուպին սիրողների բանակում հոյակապ նորություն էր։ Liberty! Liberty! John Legend, Էգո Թակումի դերնակտուցը։ Լեջենդի շատ տարիքակիցներ պարզապես նախանձով են նայում, քանի որ այն հարցին, թե ինչի ես հասել դու քո ապրած տարիների ընթացքում, Ջոնն ունի հստակ պատասխան՝ լավագույն լեյբլ Emmy-ի շարքից և առանձին Emmy մրցանակ։ Շարքը կարելի է շարունակել այլ տաղանդավոր եւ հայտնի գրականագետների, երգիծաբանների, կինոռեժիսորների, դիժորների անունով, սակայն Էգոթի ակումբում դեռ սպասում են այն հաջողակին, որն իր հետ կբերի միանգամից 4 երանելի արձանիկները՝ Emmy-ն, Grammy-ն, Oscar-ն ու Tony-ն։ Շուշան Ասատրյան, Սնեժան Նաչալյան, Առավոտը Շանթում։ But what can I do? Այս պահին ես ելույթ եմ ունենում որպես Շերլին Սարգսյանի Շերի դատա պաշտպանը, քանի որ Շերը ունի Օսկար, Գրեմի եւ Էմի։ Դիկնեք եւ բառնեք։ Մնում է Թոնին։ Չէ, ես հասկացա, որ Էգոթին արժանում են բոլորը մարդիկ, որոնք ունեն անգամ 2-ը։ Ահա, այստեղ կա տեսահոլովակում, տեսանյութում նշված, որ մենակ մի մարդ կա, Audrey Hepburn-ը ուներ 3-ը, բայց մեր Շերին մոռացան։ Շերը ունի Օսկար, Emmy եւ Grammy, անպայման պետք է շեր, որտեվ Շերին շատ զարյացավ այս պահին։ Լավ, զարգացավ նաեւ Գորը, ինչպես հասկացանք։ Այո, վճարել է նա ինձ, նույնիսկ վճարել է եւ ես ամեն ինչ ասացի։ Ինձ թվում է գրքերը հանդարտեցնելու համար գովաստ այդ պահին շատ տեղն է կլինի։ Գովաստ։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Այդե ժուրի անդամ լիներ Նաիրա Գյուրջինյանը, անպայման կասեր Բալիկ ջան, ձայնալարիքներդ մի լարիր, որտեվ չի կարելի քեզ դեռ։ Իսկապես տղաներին շատ դժվար է այդ հասակում երկել, քանի որ հետո պետք է լռեն ահագին ժամանակ, որ կարողանան նորից վերադառնան բեմեր։ Շարունակելով երաժշտության թեման, այս պահին առաջարկում ենք մասնակցել հայկական բենդերից մեկի, Լավելիի փորձին։ Այդ գործում մեզ կօգնի հաջորդ տեսանյութը։ Լավելիի մասին։ Հեռավոր Վանաձորից դեպի երաժշտական աշխարհ, դեռ նախորդ դարից 1996 թվականից կա Լավելի բենդը ու շարունակում է փոփոխվող երաժիշներով ֆոլք ռոք ներկայացնել իր հանդիսատեսին։ Տարիների ընթացքում մենք տարբեր լեգենդներ ենք հորինել, ինչպես է առաջացել խումբը։ Բնականում գիշերը երազում տեսնում է Գաբրիել հրեշտակապետին և ձայն է հնչում վերերկրային, որ գնացեք, ստեղծեք խումբ և անունը դրեք Լավելի, և ես ձեր հետ կլինեմ մինչև ժամանակների ավարտը։
ու տենց լուրջ չընդունեք։ Չէ, լուրջ չընդունեք։ Երկար պրպտումներից հետո մենք օգտագործեցինք մեր ամերիկյան բարեկամի միտքը արտահայտած, հիմա արդեն երջանկահիշատակ, որտեղ այս տարի ցավոք մահացավ Դոնալդ Ֆլամերֆելտը, ով անընդհատ ասում էր, ինքը Հայաստանում կամավոր էր խաղության կորպուսի, ասում էր, որ երբ հայերը ինձ ասում են լավելի, լավելի, ես ասում եմ, ինչպես կարող եմ ես սիրել Էլիին, եթե նրան չեմ ճանաչում։ Դու անգլերեն հնչում է լավ Էլի, սիրիր Էլիին։ Վեց երաժիշտ և մեկ ընդհանուր գաղափար, լավ երաժշտության տարածումը։ Անգլախոսները այդպիսի բառ ունեն, ասում են chemistry, քիմիական մի ռեակցիա, որը կապում է մարդկանց և ստեղծում է մի բան, որը ավելին է, քան տարերի պարզ համակցությունը։ Մեր դեպքում, ու հայերեն եթե փոխադրենք, գուցե կարելի ասել, որ գումարելիների գումարը լինում է ավելի մեծ, քան գումարելիները միասին վերցված։ Եթե կարողանաս ստանալ այդպիսի բան, դա կդառնա խումբ։ Ամենամեծ խնդիրը դա է, որ խմբի անդամների սրտերը արձագանքեն միևնույն աղբյուրին, միևնույն ակունքին, պարտադիր չէ նույն կերպ արձագանքելը, հակառակ խորհուրդ է տրվում, ինչքան տարբեր, այնքան լավ, բայց նույն ակունքին արձագանք տան ու սկսեն հնչել մեկը մյուսի հետ ինչ-որ համահունչությամբ։ Նոտաների մարաթոնում լավելի բենդը ժխտում է մրցակցությունն ու առաջադրում արվեստում մաքուր մնալու բանաձևը։ Ամբիր խումբ, երկրորդ սերունդ, զարմանակ, որ մենք իրար հետ ենք, որովհետև պատրաստում ենք նոր ծրագիր, համերգ կարելի ասել, որովհետև երկու խումբ, որ այսքան տարի կան, մենք որոշեցինք, որ գուցե իրար հետ մի հատ համերգ նվագենք, ու գուցե այդ մի համերգը դառնա մի քանի համերգ, սովորական համերգ չի լինելու, եւ թե բովանդակային առումով, թե իրադարձային առումով, մենք մեր կողմից ամեն ինչ անելու ենք, որ լինի չլսված, չտեսնված մի բան։ Չնայած տարիների ընթացքում եղած երաժշտական դաթարին, գործիքների ու հանդիսատեսի կանչով խումբը վերսկսեց իր աշխատանքներն ու եթե առաջ հիթ էր գտաք ես երկնքում երկն, ապա հիմա հատկապես երիտասարդների ականջակալներին արևին արևին կատարումն է։ Ոսկի երկնային ու լազու արևին, արևին երկեցիր հերարձակ լուսնի գրկում, Ուսաս գեստ մի երաս, ինձ երազեց իր կատնարձատ նիմ ջերմակ ու մակոր։ Վեց գործիք, վեց տարբեր բնավորություն, լավելիում բոլոր դժվարություններն ունեն իրենց սոլի ու բասի բանալիները։ Առաջին ներդրումը մենք չենք արել, առաջին ներդրումը արել են մեզ սիրող մարդիկ, օրինակ կարող եմ ասել, որ մեր առաջին կիթառը գնել ենք մայրիկիս աջակցությամբ, ինքն էր այն ժամանակ մեզ ֆինանսավորում մեր խմբի գործունեության համար, և հիշում եմ, որ առաջին անգամ մենք խոշոր գումար վաստակեցինք, երբ որ հրավեր ստացանք ամերիկյան փոխդեսպանից իր տանը նվագելու, ինչ որ խնջույք էր կազմակերպել, ու մենք այդ օրը աշխատեցինք, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, մոտ $700 կարգի գումար։ Դա ես ասում եմ 90-ականներին, որը ամբողջ կարողություն էր ելել։ Արկածներ ևս լինում են, բայց յուրախություն հանդիսատեսի գնված տոմսերը գտնում են իրենց լավ ժամանցը։ Արտագնա համերգի Հայաստանում, կարծեմ Հրազդան, թե ուր չեմ հիշում, ու մեկ ավտոբուսը, որով գնում էինք, գազով էր աշխատում։ Այն ժամանակ մեր մեծ մասը ծխող էր, հիմա փառք Աստծո չէ, երևի նպաստեց։ Ուրեմն, ու մեր վարորդը շատ դինջ հանգիստ լորեցի էր Աշոտ Հրանը։ Մենք էլ ավտոբուսի վերջում պատուհանները բացել էինք, այնպես ծխելով գնում էինք, մեկ էլ Աշոտը ասեց, շատ հանգիստ ասեց, տղեք, երևի է, ցիգարետները հանգցնեք, գազը տանում է։
Ես դու մամեն կուլտով ինգեցի ճավալակ։ Լավ է լինի զուր չէ, որ ամեն գարուն երգում է, թե գարուն է եկել և մեր սրտերին տանտեր է դարձել, հայկական բենդերի շրջագայությունը շարունակելի։ Հիանալի խումբ է, լավելի խումբը, իմ սիրված հայկական ռոք խմբերից մեկը, հույսում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեզ տեսավ նաև Գոր Մխիթարյանը, ականջը կանչի և նա կգա և կվերադառնա և կմիանա տղաներին։ Թեպետ չեմ ուզում երաժշտական եթերը այսպես դադարեցնել, բայց մի պահ գովաստ պիտի լինի մեզ մոտ ուզած չուզած։ Գովաստ։ Գովազդն ավարտված է, իսկ եթերը շարունակվում է ու էլի երաժշտական է այն։ Այո։ Մեկ հնարավորություն ողջ կյանքի ընթացքում, այսպիսին է նվագ հիմնադրամի կարգախոսը։ Երաժշտական կրթական այդ ծրագրի նպատակն է աջակցել երիտասարդ երաժիշտներին արտերկրում նոր հնարավորություններ գտնելու գործում։ Թե ինչպես է դա տեղի ունենում և ունենալու կպատմեն մեր հյուրերը։ Այս օրերին Հայաստանում գտնվող նվագ հիմնադրամի հիմնադիր Թամար Կապրիելյանը և կազմակերպչական հարցերի պատասխանատու Յանա Կարապետյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, մենք էլ ենք շատ լավ և շատ ուրախ ենք, որ այդպիսի հիմնադրամ կա, նախագիծ, նախաձեռնություն, հիմնադրամ, նախ անվանումից, նվակ, ինչու, ինչ է նշանակում, ինչ է նվակը և ինչու է ընտրվել հենց այս անունը։ Սո նվակը հիմա մեր 4 տարին է, որ պրոգրամը Երևանում սկսեցինք, գործում է, այո, և 4 տարի երբ որ եկան Հայաստանում Եվրադեսիլ մրցույթին համար, տեսա, որ շատ երիտասարդներ կան, որ տաղանդավոր են, բայց opportunity-ներ չունին, որ իրենց… Հնարավորություններ չկան, այո, ներկայանալու և ինչ-որ, ահա։ So, մեր պրոգրամը, basically, մենք կարնենք և երիտասարդներուն հետ կաշխատինք և իրենց, ինչպես, we help them take their talent to the next level, հայերը նոր չեմ պիտել ինչպես զեմանի, բայց… Երիտասարդներին, որ իրենց տաղանդը ավելի տենց զարգացնեն ու ավելի աճեն։ Իս նվակ, ըստ երևույթին, նվակ գտնել երեխաներին մի քիչ ավելի հեշտ էր, որովհետև Թումոյի հետ ենք համագործակցում, հիմա ծրագիրը անխացել է, 14 տարեկանից մինչև 30 տարեկան, ցանկացած մարդ… Էլի չստացում։ Ես դեռ ես տաղանդավոր եմ, բայց տարիքով, ծերում, ես տարիքի հետ խնդիր չունեմ, բայց տաղանդի հետ հաստատ ունեմ խնդիրներ, այնպես որ հնարավորություն 14-30 տարեկան երեխաների համար։ Ծրագրի ընթացքում Ամերիկայից գալիս են մասնագետներ, ովքեր որ դասընթացներ են անցկացնում երգահանության, production-ի, vocal-ի, ու ծրագրի ընթացքում երեխաները երգեր են գրում, վերջում համերգ են տալիս, բայց այդքանով չի սահմանափակվում ծրագիրը, այսինքն տարվա ընթացքում մենք ունենում ենք ուրիշ պրոյեկտներ, օրինակ ինչպես ես վերջերս folk պրոյեկտ ենք ունեցել, Միքայել Ոսկանյանի հետ ենք համագործակցում, ու ալբոմ ենք ձայնագրել, որը Աշնան, հավանաբար Աշնանը արդեն կարող եք տեսնել։ Միքայել Ոսկանյանը ձայնագրել է, համագործակցել ենք իրար հետ, հա, ու տենց remake ենք պատրաստը folk երգերի։ Երաժշտական ոճերը ով է ընտրում, այսինքն դա folk, jazz, rock, blues, ոճերը հիմնականում կախված են երեխաների նախասիրությունից, այսինքն ով որ ժանրի մեջ իրեն լավ է զգում, ով որ այդ ժանրի մեջ կարողանում է լավ ստեղծագործել, մենք փորձում ենք դա իր մեջ ավելի զարգացնել ու ճիշտ կոնտակտներ գտնել իրենց տաղանդը ավելի տենց ասենք կարող է օրերից մի օր Մետալիկա խումբը գա Հայաստան և ինչու՞ չէ Դե Evanescence-ի Ben Moody-ն եկել է արդեն։ Հա։ Քնդրեմ։ Այս Evanescence-ից Metallica մնացել է 4 քայլ։ 4։ Այս երիտասարդները, ովքեր որ կկարողանան մասնակցել ծրագրին, այս տաղանդները, որոնց դուք կբացահայտեք, պիտի ունենան երաժշտական կրթություն, թե կարող են ունենալ միայն տաղանդ ու ոչ մի կրթություն։
Դասական կրթություն չեմ կարծում, որ երաժիշտ պետք է լինեն։ Դե բայց շատերը կան, որ չունեն կրթություն առհասարակ, բայց երաժիշտ են հոգով եւ ոչ փական տաղանդ։ Կրթության մասին չի խոսքը, ռոք երաժիշտները սովորաբար չեն ունեմ կրթություն, բայց ունենում են տաղանդ եւ կարողանում են նվագել։ Եթե ներսից կա երաժշտության ցկտումը, իրականում դասընթացները չի անցկացվում տենց դասական professional lecture-ը։ Ավելի ոչ ստանդարտ ձևով է անցնում, դրա համար ավելի հեշտ կլինի նույնիսկ այն երեխաների համար, ովքեր հնարավորություն չեն ունեցել ինչ-որ բան սկսեն երաժշտական նոտաներ չգիտեն օրինակ եւ այլն, ավելի հեշտ կլինի իրենց սովորել ընկալել, որովհետեւ ավելի համիկի զվարճալի է անցնում դասընթացները, բայց իրականում շատ բան են սովորում ուղղակի տենց իրար հետ շփվելով ու 4 տարի արդեն ասում եք, որ կա այդ ամենը, կան ինչ որ արդեն շոշափելի հաջողություններ, այսինքն մարդիկ, որոնց ում ձայնագրություն տարել եք Ամերիկա եւ նրանք ցնցել են, չգիտեմ, օրինակ Bob Rock-ին, որ ասել է, wow, սա ինչ է։ So it's interesting. Բավական attention garnering որ մենք Ամերիկա շուգային Interscope Records, Warner Brothers Records, men's record label-ներ, publishing company-ներ, մեր երդասարներուն մյուզիկը լսում եմ, they love it. They love it. Շատ, I mean, Pavagan, interesting paner ga vor hima չենք կնար խոսինք անոնց մասին, քանի որ քե, ահա, դեկտորացիաս, թուղթերը Բայց գուհուսամ քանի մա ամիսեն, երբ որ թուղթերը երկու քանքի ցեզի գսենք մեր դրանք անհատներ են, խմբեր են թե անհատներ, գոնե դա կարող եք ասել, խմբեր են, groups թե անհատներ, նայր Եթե խումբեր կան, it's great, քանի որ այսօր քացինք IB-ն դպրոցին, չէ, եւ քանի մի աղջիկներ եկան եւ ասին մենք բանդի մեջ ենք, օքեյ է որ մենք այո, իրար հետ անցկացնենք, ասենք։ Այսինքն ինչու՞ չէ, like of course, you know, մենք ամենուն accept կնենք եւ ուզենք ամենուն օգնել։ Այսինքն չկա տարբերություն, իրոք որ կարևորը այստեղ տաղանդն է, ոչ խումբ, ոչ անհատ, ոչ կրթություն, ոչ ինչ աշխի չեն կարող, մենք ճակտում ամենակարևորը։ Ինչու՞ մեկը մեզ լստած լսում է, թե նոմա եւ ասում եմ որ ես եմ այո ո՞նց կարող է ձեզ գտնել, ո՞նց կարող է դիմել, լսումներ եք անում online website link www.navaknvak.org navak.org այո Facebook-ում ու Instagram-ում ենք շատ ակտիվ, Navak Foundation, կամ ուղղակի Navak որ գրեն, հեշտ կարող են գտնել մեզ, ամենք անթադ տենց ակտիվ ենք, պատասխանում ենք բոլոր նամակներին։ Իսկ ով է այդ նախնական լսումները, ով է հասկանում, օրինակ որ Անին տաղանդա շատ է, իսկ ես ոչ, ցավոք չէ։ Application-ը լրացնելու ժամանակ վերջում կա տենց point։ Տաղանդա շատ է, թե ոչ, այո։ Պետք է ուղղակի, եթե օրինակ երկիչ ես ուզում ես cover ուղարկես, քո cover դիտանես ուղարկես։ Այսինքն պետք է, այո, այսինքն զանագրություն որևից է։ Այո, այո։ Որ դուք լսում եք, նախնական եւ ընթացքում հասկանում եք։ Հետո ինչ է լինում։ Լսեցիք զանագրությունը, նա տաղանդավոր է։ Ինչ ճանապարհով է նա անցնում, ինչքան է դա տևում այս մասին էլ, հա, մի փոքր։ Մենք նրանից հետո, որ audition-ը լսումները անցնում, արդեն գիտենք ովքեր պետք է մասնակցեն։ Իրենց հետ, այո, իրենց հետ արդեն անձամբ կոնտակտի մեջ ենք մտնում ու ամրանը սկսվելա ծրագիրը։ Հայաստանում է ծրագիրը։ Հայաստանում է լինելու հուլիսի 8-ից մինչև 25-ը պետք է լինի։ Ո՞վ է գալու այս տարի։ Do you want to talk about it? So Dua Lipa-ն գիտեք ով է? Dua Lipa-ն գիտենք ով է։ Okay, so Dua Lipa-ին songwriter-ը Bitka Hayastan։ Ահա, մարդ, որը ով Dua Lipa-ի երգերն է գրել։ Այո, այո, Harry Styles-ի producer-ը, իրեն հետ Gabi Matching, բավական հայտնի producer-ներ եւ songwriter-ներ ամերիկան եւ եվրոպայում։ Producer-ները ինչ են անելու, ինչ են սովորացնելու երաժիշտներին։ Թե producer-ները, ա, so producer part-ը ամերիկա եւ եվրոպա շատ կարեւոր է։ Այո, այսինքն ձայնագրությունը կա։ Yeah, exactly. So producer-ը basically arranger է, չէ՞, so arrangement-ը մարդ, որը որ sound-ի համար է պատասխանատու։ Այո, exactly. So producer they create the record որտեղ եք ձայնագրում ունեք այստեղ կապեր չգիտեմ որտեղ է դա ամեն մենք մեր ստուդիան դեռևս չունենք ու ամեն տարի տարբեր ստուդիաների հետ ենք համագործակցում այո այս տարի բայց Արայաստան մայն
մոտ պիտենենք մեր պրոգրամը։ Ծրագիրը դասընթացները այնտեղ պետք է տեղ ունենան, բայց Arise Dalma։ Բայց դրանից բացի, քանի որ այնտեղ դա ստուդիա չկա եւ այլն, առանձին ստուդիա են կոմպոզիտորների տանը վերցնելու, այնտեղ դեն Սերգեյի հետ աշխատել ենք, որտեղ այդ folk project-ի վրա էլ Սերգեյն աշխատել է։ Արդեն ճանաչում ենք նրան։ Հա, իրար հետ շատ լավ դեզո են գտնում։ Մեր երկրի լավագույն sound producer-ը ճիշտ է Սերգեյ։ Եվ եւս մեկ շատ կարծ, որը որ կարծես հարց, որը որ Հայաստանի Հանրապետության հարկային է տալիս։ Որտեղից է գումարները արդյոք donation են donation այո Հայաստանում չէ նվիրատվություններ են հայերեն չէ no donations are coming from Armenians which is sad but օդարներ են Interscope Records են record label-ներ են որոնք որ կարծես թե հետաքրքրված են նոր աստղեր գտնելու համար այո interest եւ նրանք պատրաստ են այսօր ներդնել գումարներ ունենալ մեծ ներդրումներ եւ հայեր առհասարակ չկան անգամ դրսի հայերը չկան մեր Nope, it's weird. That's a whole other. Հայտնի դրսի հայրը փորձել է գործակցել Սերժ Տանկյան, Դարոն Մալակյան, Շե։ Այսինքն նրանք մերժում են թե հետաքրքրված չեն թե տեղյակ են։ Գիտես, իրենք it's interesting. Քիչմա դարբեր պատկերացումներ։ It's interesting because I'm a female founder, չէ՞։ Դրամարտ չեմ, քիչմա դարբեր է անի, it's like different. Ամերիկայում էլ դժվար։ Պաստորը։ It's Մենք գիտենք այստեղ է դժվար կանանց։ Պաստորն Ամերիկայում է, տեսնում եք։ No, Ամերիկայալ քիչմը, you know, it's դարբեր բան է, չէ՞։ So բաներ կան, ուրիշ հիմնադրամներ կան, որ Սերժ Թանկյանը անոն հիմնադրամները he supports those. It's a little political issue on them. So Pites Serge Maderim Angere, he's a good guy. So yeah, it's interesting. Pites Shad political alignment nergan with Սերժ Թանկյանը ուրիշ հիմնադրամների հետ արդեն համագործակցում է, ինքը իր ծրագրերով է գալի Հայաստան։ Թումո եւ Ալեն եւ Ալեն միգուցե այստեղ խնդիրներ կա, որոնք դուք ներքին ինչ որ խոսում եք։ Բայց իրականում ինքը էմոցիոնալ ավելի շատ այնս սուպորտ արել է, որտեւ երբ նոր պետք է համարը բացել նվակը, շատ-շատ օգնել է իր ներդրումը այդ առումով շատ է ունեցել, որտեւ ինքը շատ կարևոր ներդրում։ Եթե չդրթեր համարին, որ սկսել ռեալ այդ ամենով զբաղվել։ Լավ, ոչ պակաս կարևոր է։ Այո, անշուշտ։ Անպայման։ Անշուշտ։ Մոտիվացնելու եւ օգնելու համար։ Of course։ Իհարկե։ Դե ինձ եւս մեկ անգամ նշենք, որ բոլոր նրանք ովքեր գտնվում են 14-ից 30 տարեկան հասակում եւ գտնում են, որ իրենք երիտասարդ են, կարող են այցելել ձեր պաշտոնական կայքեր, գտնել ձեզ Facebook-ում, կամ Instagram-ում, կամ պաշտոնական այն կայքերում, նվակ.org, Facebook, Instagram-ը, լրացնել հայտը մասնակցության, չմոռանալ, որ այնտեղ անպայման պիտի լինի տեղադրված ձեր երաժշտական որևէ կատարում եմ, այնպես որ եթե ամեն դեպքում տաղանդավոր չեք, կարիք չկա ռոմանտիկ բացարձակ կապ չունի, դասական երաժիշտ եք, երգիչ եք, ջութակ եք նվագում, թե թե դուդուկ թե իմու անի նման անտարը չեք նվագում առհասարակ ոչ երկում եք ես կարող եմ լավ հաչալ Անպայման այցելում եք եւ ունենում եք ձեր մասնակցությունը ու գուցե հենց դուք եք ում փնտրում է այսօր համաշխարհային երաժշտական ինդուստրիան այո գուցե որը ժամանակից դուք ունեք ամենակարևորը ասում եմ որ տաղանդավոր եմ բայց ոչ այդքան շատ լավ Ձեզ անչափ շնորհակալություն ենք, շնորհակալություն ենք, հաջողություն ենք մաղթում, վստահ ենք, որ կգտնեք նրանց, ում փնտրում եք, որովհետև մենք տաղանդներ շատ ունենք, ուզում ենք։ Այո, եւ մենք մի քանի տարի հետո կհպարտանանք եւ կասենք, որ մենք ունենք Grammy մրցանակակիրներ եւ այլն եւ այլն։ Եվ այլն եւ այլն, ինչի մասին արդեն այսօր հասցրել ենք խոսել։ Մեր տաղավարում էին նվակ հիմնադրամի հիմնադիր Թամար Կապրիելյանը եւ հիմնադրամի կազմակերպչական հարցերի պատասխանատու Յանա Կարապետյանը։ Հաջողություն բոլորիս այս շատ կարեւոր երաժշտական գործում։ Շատ շնորհակալություն, շատ հաճելի էր, հուսով եմ, որ դեռ կխոսենք եւ կլսենք այս նվագի մասին։ Գովազդեմ ես մոտ։ Գովազդ։ Ֆուտբոլային գարուն է գալի Շանթի եթեր եւ ես անչափ ուրախ եմ դրա համար։ Լավ, ես էլ եմ ուրախ, որ դու ուրախ ես։ Ասեք առաջ, Գերմանացի փորձագետները ծանոթությունների կայքերում արված հարցումների միջոցով պարզել են, թե ինչ մասնագիտությունների տեր տղամարդկանց հետ են կանայք ամենաշատ ուզում ծանոթանալ։ Եվ այսպեսով։ Կանանց 25%-ը նշել է, որ կուզենար իր կողքին տեսնել փաստաբանի կամ ճարտարապետի։
Նո վատ չի, այո։ 20%-ը բժշկի կամ ինժեներին դեմ չէր լինի։ Ինժեների, մոռացված բառ է կարծես թե Հայաստանը։ Նրանք երևի IT ոլորտի մասին են խոսում ավելի շատ դժվար թե, հա։ Կանանց 13%-ն էլ նախընտրում է ոստիկանների եւ օթաչուների ու միայն 10%-ը անկեղծորեն նշել է, որ ամենահուսալի տղամարդիկ ըստ իրենց բանկիրներն են։ Երևի։ Ու եւ իսկապես ամենահուսալին բանկիրներն են։ Ինչ կասես դու։ Ես չէի լրացնի այդ կայքում պարզապես ոչ մի բան։ Պարզվել է, որ կանայք պակաս հետաքրքրություն են ցուցաբերում նկարիչների, գիտնականների, լրագրողների եւ գովազդային գործակալների նկատմամբ։ Այստեղ դուք սխալվում եք, սիրելի կանայք, գովազդային գործակալ։ Բայց նկարիչներ կան, որոնք որ հարժանի են, հարժանի։ Դեմ ասում, սխալվեցին կանայք։ Այո, իհարկե։ Պարզվում է, կանանց համար շատ կարեւոր է տղամարդու աշխատանքի կայուն գրաֆիկը, քանի որ գեղեցիկ սեռի ներկա ծուցիչները սիրում են կայունություն ու չեն սիրում անակնկալներ, այսինքն աշխատակից աշխատավայրից ցերեկը շուտ տուն վերադարձող ամուսին։ Ես էլ չեմ սիրում այդ պահը։ Իսկ տղամարդիկ սիրում են հոգատար, քնքուշ, գեղեցիկ, բնական եւ տաղանդավոր, մի խոսքով իդեալական կանանց։ Տեսնում ես, երբ ուզում են տուն թող վերադառնան, ինչ ուզում են թող աշխատեն, կարող է գեղեցիկ, քնքուշ, բարի։ Շատ է։ Այսօրվա մեր ֆենոմեն էջի հերոսուհին հաստատ տաղանդավոր մի գեղեցկուհի է, ով երբ ուզել է գնացել է տուն։ Իսկ այլ բնորոշումները թողնում ենք իհարկե ֆենոմեն էջի ընթացքում։ Amy Winehouse-ի նվիրված գեղեցկուհի, որը որ արդեն գտնվում է կղզիում, կղզիում, այն կղզիում, որտեղ որ լավ, դիտենք։ Արտասովոր սանրվածք, գունավոր դաջվածքներ, արտահայտիչ դիմահարդարում ու ամենակարևորը՝ հզոր ձայն։ Նա առաջին եւ միակ բրիտանացի երգչուհին է, ում շնորվել է 5 գրեմի մրցանակ եւ գրանցվել Գինես ռեկորդների գրքում։ And the Grammy goes to Amy Winehouse. Իսկ նրա Black to Black ալբոմը Բրիտանիայում ճանաչվել է որպես 21-րդ դարի ամենահաջողված ալբոմ։ Soul, R&B, Jazz, գումարած հզոր ձայնային տվյալներ, այս ամենը միասին կոչվում է Amy Winehouse. Ամին ծնվել է 1983 թվականի սեպտեմբերի 14-ին Լոնդոնում, հրեա ընտանիքում։ Ամիի հայրը տաքսուվարորդ էր, մայրը՝ դեղագործ։ Վայնհաուսների նախնիները Լոնդոնում հաստատված ռուս եւ լեհ էմիգրանտներ էին, բայց Ամին ընդամենը 9 տարեկան էր, երբ ծնողները բաժանվեցին։ Աղջիկն ապրում էր մորմոդ եւ միայն կիրակիներն էր անցկացնում հոր տանը։ Ամենամեծ սխալը, որ կարող են թույլ տալ ծնողները, վատ երաժշտության ներքո երեխային մեծացնելն է։ Այս առումով Ամիի բախտը բերել էր, քանի որ մանկուց շրջապատված էր լավ երաժշտությամբ եւ հատկապես ջազով։ Ամիի տատիկը ջազ երգչուհի էր, իսկ տանը անընդհատ հնչում էր Ֆրենկ Սինատրա հոր կատարմամբ։ Ամիի մորեղբայրները եւս ջազ երաժիշներ էին։ Ամիի տատիկը միակն էր ընտանիքում, ով հասկանում էր աղջիկան։ Նա Թորան առաջին երգերի ուն կնդիրն էր։ Նրա հետ խմում էր Գարե Ջուր եւ առաջին անգամ հենց տատիկն էր, որ Ամիին տարավ տատու սալոն։ Ամին դժվար երեխա էր։ Նրան վտարել էին թե սովորական, թե թատերական դպրոցից՝ կոպիտ վարքի, վառ արտաքինի, դասերի ժամանակ երգելու, վատ առաջադիմության եւ իհարկե թմրանյութերի պատճառով, բայց Ամին չէր տխրել։ Նա պլանավորում էր դառնալ երգչուհի, իսկ եթե չստացվեր, մատուցողուհի։ 13 տարեկան էր, երբ ձեռք բերեց իր առաջին կիթառը։ Առաջին երգերը սկսեց գրել 14 տարեկանում, եւ հենց այս տարիքից էլ նրա կյանքում հայտնվեցին թմրադեղերը։
15 տարեկանում Էմին սկսեց աշխատել որպես լրագրող եւ միաժամանակ երգում էր ջազ խմբում։ Մի անգամ գիշերային ակումբներից մեկում Էմին ծանոթացավ երգիչ Ջեյմս Թայլերի հետ, ում հետ կար ժամանական սկսվեց բուրըն սիրավեպ։ Հեն Ջեյմսի միջնորդությամբ էլ Էմին կնքեց իր առաջին պայմանագիրը աշխարի ամենահզոր ձայնագրման ստուդիաներից մեկի՝ EMI-ի հետ։ 2003 թվական Էմին թողարկեց իր առաջին ալբոմը, որը հոր սիրելի երգիչ Ֆրենկ Սինատրայի պատվին կոչվում էր Ֆրենկ, եւ չնայած այն շատ լավ ընդունվեց քննադատների կողմից, բայց Էմին դժգոհ էր իր աշխատանքից։ Հաջորդ ալբոմը Back to Black-ը թողարկվեց 2006 թվականին եւ դարձավ հնգակի պլատինը Մեծ Բրիտանիայում եւ հայտնի դարձրեց երգչուհուն ամբողջ աշխարհում։ Ալբոմն անմիջապես ներառվեց 10 ամենահզոր ալբոմների ցանկում, այն երգչուհուն բերեց 5 Grammy մրցանակ, իսկ ալբոմի Rehab երգը դարձավ համաշխարհային հիթ։ Եվ չնայած աննախադեպ հաջողությանը համաշխարհային ճանաչմանն ու փառքին, վատ սովորույթները, ալկոհոլն ու թմրադեղերն ուղղակի կործանում էին երգչուհուն։ Պապարացիները նրան հանգիստ չէին տալիս, իսկ Էմին չէր դադարում զարմացնել։ Հեռուստատեսությամբ հայտնվեցին կադրեր, որտեղ Էմինը մշտապես ալկոհոլի ու թմրանյութերի ազդեցության տակ էր։ Եվ առհասարակ, երբ Էմին չէր աշխատում ստուդիայում, նա ուրեմն բուժվում էր հիվանդանոցներում։ Հենց այս շրջանում էլ Էմին գտավ իր մեծ սիրուն՝ Blake Felder Civilin։ Հետագայում Blake-ը խոստովանել է, որ հենց նա է Էմին թմրադեղերին ու ալկոհոլին սովորեցրել։ It's okay in the day, I'm staying busy, tied up enough so I don't have to wonder where is he. Got so sick quiet, so just lately, when I get to myself, I do a 180. Թվականին Blake-ի հետ հարաբերություններն ավարտվեցին ամուսնությամբ, սակայն այս ընթացքում թմրադեղերի եւ ալկոհոլի ազդեցությունն էլ ավելի մեծացավ։ Դրանք այդպես էլ Էմին չլքեցին իր հետագա կյանքի ընթացքում։ Ամուսնությունից որոշ ժամանակ հետո Էմին հայտնվում է բանտում։ Մարիխուանա հայտնաբերելու պատճառով Էմին եւ ամուսնուն ձերբակալում են, բայց նրանց շուտով պայմանականորեն ազատ են արձակում գրավի դիմաց։ Սակայն առաջին ձերբակալությանը շուտով հետևում է երկրորդը, երրորդը, Էմին հայտնվում է հիվանդանոցներում ու վերականգնողական կենտրոններում։ Սակայն անձնական կյանքն ու առողջական վիճակը Էմիի մոտ օր-օրի վատանում էր, չնայած բուրըն կարիերային։ 2008 թվականի վերջին Էմիի ամուսնությունը լուծարվում է։ Պատճառը կարծես նոր սիրային հետաքրքրություններն էին Կարիբյան կղզիներում, սակայն Էմին ամուսնուն այդպես էլ չի մոռանում։ Դեռ սիրում եմ Blake-ին եւ ուզում եմ, որ նա ինձ հետ տեղափոխվի իմ նոր տուն։ Սա իմ նպատակը եւ ես չեմ թողնի, որ նա բաժանվի ինձնից։ Blake-ն իմ տղա տարբերակն է եւ մենք կատարյալ ենք իրար համար։ Սակայն Blake-ն ու Էմին այդպես էլ չեն միավորվում, իսկ Էմիի կյանքում սկսվում են նոր սիրավեպեր։ Բաժանումից հետո Էմին ավելի մեծ տուն գնեց ու հավանաբար ցանկանում էր լիարժեք ընտանիք ստեղծել ու շատ երեխաներ ունենալ, սակայն չհասցրեց։ 2011 թվականի հուլիսի 23-ին Էմիին իր տանը մահացած գտան։ 27-ամյա երգչուհին մահացել էր թմրադեղերի մահացու չափաբաժնից։
Էմիի մահից հետո միայն հայտնի դարձավ, որ երգչուհին փաստաթղթեր էր պատրաստում եւ ցանկանում էր որդեգրել 10-ամյա Դանիկա Ավգուստինային։ Աղջիկա հետ նա ծանոթացել էր դեռևս 2009 թվականին։ Կյանքը պատահում է, կարիք չկա հուսահատվելու կամ մտահոգվելու այն բաների մասին, որոնք մենք չենք կարող փոխել կամ կառավարել։ Amy Winehouse ակում 27-ի հերթական անդամներից մեկը ցավոք սրտի։ Այո, այո։ Դե ինչ, անցնենք առաջ։ Գնացի թե։ Ամենից մեծ մասսայականություն վայելող խոհանոցների մասին խոսենք։ Աշխարհի 24 երկրներում կատարված հարցման ընթացքում 84%-ը նշել է, որ գերադասում է իտալական խոհանոցը, մասնավորապես մակարոնեղենն ու պիցան։ Հիանալի եւ սքանչելի խոհանոցը, անգամ քո համար, որովհետեւ կա նաեւ այնպիսի պիցա եւ այնպիսի կա նաեւ հնարավորություն, որ ես սովորեմ, որ առանց միսիկի, այո։ Ամենից քիչն այդ երկրի խոհանոցը հավանում են չինացիները, զարմանալի չէ։ Բայց նրանք 1 միլիարդ 700 միլիոն են։ Այդ ազգի ներկայացուցիչների 59%-ն ասել է, թե Իտալիա մեկնելու դեպքում չի իմանալու ինչով սնվի։ Ես ուզում եմ նրանց հանգստացնել, Իտալիայում շատ ու շատ չինական ռեստորաններ կա։ 78%-ը նշել է, թե ամենից շատ աշխարհի խոհանոցներից հավանում է չինականը։ Ես չկամ 78%-ի մեջ։ Երրորդ տեղը զբաղեցրել է ճապոնական խոհանոցը 71% զայներով, ես էլ չկամ։ Չինական սնունդը անհասկանալի են կոչել Սաուդյան Արաբիայի 54%-ը եւ Ինդոնեզիայի 57%-ը մենք։ Զարմանալի է, որովհետեւ թե նրանք ունեն կարծես թե կողքին ծովեր եւ մեծ հնարավորություն չինական ուտեստներ ուտելու։ Բայց չեն սիրում։ Հիմա ասեմ ինչն է համեղ, որ մենք սիրում ենք այժմ շոկոլադով, վաֆլիով, ֆրիով եւ գարեջրով հայտնի Բելգիայի մայրաքաղաքի Բրյուսելի տեսարժան վայրերով կհիանանք մոդրակի շուրջաճի օգնությամբ։ Համեղ է։ Գնացինք, գնացինք Բրյուսել, համեղ է, գեղեցիկ է եւ իհարկե սքանչելի։ Գնացինք։ Անհավանական ուղևորություն դեպի Բրյուսել, Եվրոպայի ամենազարմանահրաշ մայրաքաղաքներից մեկը։ Բելգիայի թագավորական քաղաք նստավայրի մասին հաջորդիմ։ Բրյուսելի խորհրդանիշն ու գլխավոր հուշարձաններից մեկը՝ Ատոմիում։ Այն իրականում երկաթի բյուրեղի մոդելն է, խոշորացված 165 միլիարդ անգամ, կազմված է 9 ատոմներից։ Կարույցն ատոմային էներգիայի խաղաղ օգտագործման խորհրդանիշ է։ Այս նախագիծը ներկայացրել է ճարտարապետ Անդրե Վատերկայնը 1958 թվականի համաշխարհային ցուցահանդեսին ընթարաջ։ Ատոմիումի բարձրությունը 120 մետր է, քաշը մոտ 2400 տոննա։ Յուրաքանչյուր գնդի տրամագիծը 18 մետր է, իսկ դրանք իրար են միացված 23 մետր երկարությամբ խողովակներով, որոնք շարժասանդուղներ ունեն ներսում։ Խողովակներից մեկում նույնիսկ վերելակ է տեղադրված, որը 25 վայրկյանում այցելուներին բարձրացնում է ատոմիումի ամենավերին գնդում տեղակայված այված դիտման հարթակ ու շքեղ ռեստորան։ Ատոմիումը նախապես պատված էր ալյումինե շերտով։ 2006 թվականի հիմնանորոգման ժամանակ խորհրդավոր թունելները համալրվեցին լուսային հիասքանչ էֆեկտներով։ Կառուցվեց սրճարան։ Ալյումինե շերտով պատված ատոմները համալրվեցին նաև պողպատեց ածկով։ Աշխարհի ամենաարտասովոր կառույցներից մեկն այցելուների պակաս երբեք չի մնում։ Բելգիայի մայրաքաղաք Բրյուսելի ամենահիասքանչ ու տպավորիչ կառույցներից մեկը՝ Բրյուսելյան տաճար։ Այն հայտնի է նաև որպես Սուրբ Միքայելի եւ Սուրբ Գուդուլի եկեղեցի։ Վերջիններս համարվում են Բրյուսելի բարեխոս սրբերը։ Դեռևս 1047 թվականին Կոմս Լամբերտ երկրորդ Լիովենը Սուրբ Միքայելի եկեղեցի է բերում Սուրբ Գուդուլի մասունքները։ Այդ օրից ի վեր տաճարն անվանվում է Սուրբ Միքայելի եւ Գուդուլի եկեղեցի։ Մինչև 1485 թվականն արդեն ավարտված էր գոթական ոճով տաճարի ամբողջական վերակառուցումը։ Կառույցի երկարությունը 114 մետր է, լայնությունը 57 մետր։ Տաճարի երկու աշտարակների բարձրությունը 64 մետր է։ Գլխավոր սրահն ունի 25 մետր բարձրություն։ Տաճարի վերջին վերանորոգման աշխատանքներն ավարտվել են 1999 թվականին։ Բրյուսելյան տաճարում է կատարվում երկրի արքունական ընտանիքների ամուսնական արողությունները։
բելգիական թագավորների պաշտոնական նստավայրը, Բրյուսելի թագավորական պալատ, մայրաքաղաքի կենտրոնական, Բրյուսելյան այգում։ Պալատի կառուցողական աշխատանքները սկսվել են 18-րդ դարում Նիդերլանդների առաջնորդ Վիլհելմ առաջինի օրոք, իսկ շենքի վեհաշուկ ճակատամասը կառուցապատվել է 1900-ականներին։ 1890 թվականին այն որպես ընդառվել է Լեոպոլդ առաջին թագավորին։ Նրա որդու Լեոպոլդ II-ի օրոք, ով նախընտրեց ապրել ճոխության մեջ, զգալիորեն վերափոխվեց ու հարստացավ արքայական պալատի ինտերիերը։ Իրականում թագավորական ընտանիքի անդամները բնակվում են մեկ այլ գերշքեղապարանքում՝ Լակենյան պալատում, Լակեն թագամասում։ Թագավորական պալատում իրականացվում են միայն պաշտոնական հանդիպումներ ու ընդունելություններ, ինչպես նաև պետական մակարդակի հանդիպումներ։ Իդեպ երեքշաբթիից կիրակի Բրյուսելի թագավորական պալատը բաց է այցելությունների համար, այն էլ միանգամայն անվճար։ Վճարովի է միայն պալատին կից Բելվյու թանգարանի մուտքը։ Բելգիայում ամենամեծ իսկ աշխարհում ամենագեղեցիկ պատմական հրապարակներից է Grand Place-ը։ Այս առևտրային հրապարակի պատմությունը սկիզբ է առնում դեռևս 12-րդ դարից։ Այն կառուցվել է չորացած ճահճուտների տեղում։ Հրապարակի ամենահայտնի կառույցներից է Հացի տունը, որը կառուցվել է 13-րդ դարում եւ ծառայել որպես հացամթերքի շտեմարան։ Այն հայտնի է նաեւ մեկ այլ անվամբ՝ Արքայի տուն, թեև երբեք չի ծառայել որպես թագավորական պալատ նստավայր։ Մինչ օրս պահպանվել է 15-րդ դարասկզբի կառուցված գոթական ոչի ռատուշա։ 1695 թվականի ֆրանսիական բանակի գնդակոծումից գրեթե ամբողջությամբ ավերվել են քաղաքի կենտրոնի հրաշագեղ կառույցները։ Կանգուն էր մնացել ռատուշան եւ մասամբ արքայի տունը, սակայն ընդամենը 4 տարվա ընթացքում հրապարակի եւ քաղաքի այլ կիսավեր կառույցները կրկին կյանքի կոչվեցին շքեղ բարոկո ոճով։ Grand Place Բրյուսելյան հրապարակն աշխարհին հայտնի է նաև իր հսկայական ծաղկագորգի շնորհիվ։ 1971 թվականից ի վեր 2 տարին 1 անգամ, օգոստոսի 15-ին, սկսվում է հսկայական ծաղկագորգի ստեղծման աշխատանքը։ Միլիոնավոր գունագեղ ծաղիկներից գործված այս գորգը սովորաբար ունենում է 1800 քառակուսի մետր մակերես։ Ծաղկային հսկայական ստեղծագործությունն ամեն անգամ ունենում է տարբեր թեմա, իսկ այդ գեղագիտական աշխատանքն իրականացվում է շուրջ 100 ֆլորիստների կողմից։ Grand Place-ի ծաղկե գորգի հիասքանչ տոնին ներկա են լինում ոչ միայն տեղաբնակներ, այլև հարյուրավոր զբոսաշրջիկներ։ Ահա այսպիսի Բրյուսելյան հնամենի հրաշալիքներ։ Բազմոցին նստած եղանք նաև Բրյուսելում։ Այո, այո, հրաշալի է, մոլորակի, հրաշալի հնարավորություններ է տալիս մեզ մոլորակի շուրջը, իսկ ես ավելի լավ հնարավորություն հիմա կտամ Կովաստ մեր եթերում։ Վերադարձանք գովազդից եւ կարծես թե ժամանակն է ձեզ պատմել, թե ինչ է կատարվում երկրագնդի հետ։ Երկրագնդի յուրաքանչյուր բնակիչ տարեկան մոտ 450 կիլոգրամ աղբետ են նետում։ Բնապահպաններն առաջարկում են մի քանի սովորություններ եւ հնարքներ, որոնք կօգնեն կրճատել թափոնների մակարդակը։ Եվ այսպես ձեռք բերեք գնումների պայուսակ, 700 տարի շարունակ քայքայվող պլաստիկե տոպրակներից հրաժարվելու համար լավագույն միջոցն է սա։ Իսկապես որ հրաժարվեք միանգամյա օգտագործման բաժակներից եւ ափսեներից։ Ի դեպ, ամեն րոպե աշխարհում դեն են նետվում 1 միլիոն միանգամյա օգտագործման բաժակ։ Ինձ թվում է, որ այս խոսակցությունը ավարտելու համար պետք է պարզապես մարդկանց չթույլ տալ արտադրել այդ ամենը եւ վերջ։ Կամ ստեղծել անբարենպաստ պայմաններ գնելու համար։ Գնեք այնքան սնունդ, որքան հարկավոր է սպառելու համար։ Ամեն տարի մարդիկ դեն են նետում սառնարանի պարունակության 1/3-ը, սա այո, հատկապես ամերիկացիներն են, ինչպես մենք օրեր առաջ կարծում էինք Արաբական Միացյալ Էմիրություններում, եթե դուք գնում եք ռեստորանում այնքան սնունդ, որ չեք կարողանում ուտել, շտրաֆ եք վճարում։ Շատ լավ օրենք է։ Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարեկան դեն են նետում 3000 տոննա թղթե սրբիչներ, ողջ աշխարհում տարեկան 80 միլիարդ գեստ եւ կոշիկ են գնում, որոնց մեծ մասը չմաշված հայտնվում է էլի աղբանոցում։ Սա կանանց է վերաբերում միջերելուց։ Ոչ միայն կանանց, էլի հերոստադիտող։ Ես չգիտեմ, որ մի տղամարդ, որը որ գնում է շոր եւ չի հակնում նա հետո։
կանայք գնում են, դուք չեք հագնում։ Կամ այո, իրոք որ դուք ավելորդ գործիքներ եք առնում, մի աշխարհ գործիք եք։ Ես գործիքներից հեռու մարդ եմ։ Սերգեյ գնում է։ Սերգեյ, դու ես մեղավոր ես ամեն ինչում։ Մի մոռացեք, սիրելի հեռուստատեսող, որ մենք պատասխանատու ենք մեր մոլորակի համար։ Անշուշտ։ Վաղնել երկրի օրն է, այնպես որ այսօրվանից մտածենք երկրի մասին եւ մտածենք նրա մասին միշտ։ Այո։ Այս պահին առաջարկում ենք սիրելի հեռուստատեսող չհասցնելու դեպքում հաղորդումը դիտել, անպայման ներբեռնել Alarm TV-ի բջային հավելվածը, որպեսզի հնարավորություն ունենանք դիտել յուրաքանչյուր հաղորդում սկզբից մինչև վերջ 3 օրվա ընթացքում։ Այո, եթե դուք անգամ 3 օրվա ընթացքում չեք կարողացել դիտել, հետո կարող եք ներբեռնել եւ ունենալ այդ հնարավորություն։ Այո։ Մենք դեզ այսօր հրաժեշտ ենք տալիս առաջարկելով վերջում լսել երաժշտություն։ Չէ, այսօր երաժշտություն չկա, վաղ կլսենք։ Չէ, լավ, վաղ կլսենք։